Երանի նրան, ում անօրենությունը թողություն գտավ և ում մեղքը ծածկվեց: Երանի այն մարդուն, որին Տերն անօրեն չի համարում և նենգություն չկա նրա հոգու մեջ: Երբ ես լուռ մնացի, ոսկորներս մաշվեցին ամեն օրվա հառաչելուց: Որովհետև ցերեկ ու գիշեր քո ձեռքը ծանրանում էր ինձ վրա: Իմ թարմությունն ամռան չորություն դարձավ: Ես մեղքս հայտնեցի քեզ և չծածկեցի անօրենությունս: Ասացի օրինազանցությունս խոստովանեմ Տիրոջը: Եվ դու թողեցիր իմ մեղքի անօրենությունը: Դրա համար էլ ամեն բարեպաշտ աղոթք պիտի անի քեզ գտնելու ժամանակին: Հիրավի, եթե շատ ջրերի հեղեղներ էլ ելնեն, չպիտի հասնեն նրան: Դու ես իմ ապաստանը, նեղությունից կպահես ինձ, ազատության երգերով կշրջապատես ինձ: Կուսուցանեմ քեզ և կսովորեցնեմ քեզ այն ճանապարհը, որով պիտի գնաս, կխրատեմ քեզ, իմ աչքը քեզ վրա կլինի: Մի եղեք ձիու պես և ջորու նման, որոնք միտք չունեն և նրանց կզակների մեջ սանձ ու պախուրձ պետք է դնել, որ քեզ մոտենան: Շատ տանջանքներ կան ամբարշտի համար, բայց նա, ով հույսը դրել է Տիրոջ վրա, ողորմությունը կշրջապատի նրան: Ուրախացե՛ք Տիրոջով և ցնծացե՛ք, ով արդարներ, և ցնծությամբ աղաղակեցեք բոլորդ, որ ուղիղ եք սրտով: